հիգելի գործընկերներ, տարբեր սոցիալական ձեռնարկության ներկայացուցիչներ, իսկապես Երևանի պետական համալսարանի ռեկտորատի անունից եւ նաեւ ԵՊՍ ձեռնարկության զարգացման կենտրոնի անունից կցանկանանք ողջունել ձեզ բոլորիդ մեր հարկի տակ։ Մենք շատ ուրախ ենք, որ Երևանի պետական համալսարանը դառնում է յուրահատուկ հարթակ սոցիալական ձեռնարկության ներ մեր համապետական ներուժի համախմբման, քննարկման և հեռանկարները քննարկելուն, նախանշանելու մեր ապագա ծրագրերի առումով, և այս առումով ևս մեկ անգամ ես ցանկանում եմ բոլորին մաղթել բարի գալուս Երևանի պետական համալսարան։ Տարիներ առաջ մենք այս խնդրի վերաբերյալ այստեղ ներկա շատ կազմակերպությունների հետ արդեն ունեցել ենք որոշակի իրականացած փոքր ծրագրեր, ցանկանայի նշել հենց սոցիալական ձեռնարկությունների ասոցիացիան, միջմշակութային ուսումնասիրությունների կենտրոնը և նրա կողմից իրականացող ծրագիրը և այլ կառույցներ, որոնք այսօր ներկա են, նաև մենք ունենք բավական հետաքրքիր բանախոսներ, և ես կարճ խոսեմ, հաշվի առնելով նաև մեր ժամային գրաֆիկը, պարզապես բոլորին մաղթում ենք բավականին արդյունավետ և հետաքրքիր քննարկումներ, և նաև հույս եմ հայտնում, որ այս նախաձեռնությունը կունենա որոշակի պաբերականություն, և ավանդաբար տարեկան մեկ անգամ մենք ունենանք իսկապես սոցիալական ձեռնարկատիրության համաժողով, և տարեց տարի փորձենք արձանագրել նորանոր հաջողություն այս ոլորտում, բոլորիս հաջողություններ և ապագա հանդիպումներ։ Շնորհակալություն։